բարի արևոտ օր, օրվա հերթապահը անցնում է իր աշխատանքին, այո, օրը արևոտ էր, ամեն դեպքում երբ ենք տանից դուրս էին գալիս, բայց միևնույնն է։ Եթե դուք տանն եք, ապա մենք ձեզ առաջարկում ենք համեղ սուրճ կամ թեյ պատրաստել, հետևել մեր օրվա հերթապահությանը։ Իսկ եթե այնպես է օրը սկսել, որ դուք վատ տրամադրություն ունեք, ապա մեր գործն է անել հնարավորինս ամեն բան, որ ձեր տրամադրությունը կարողանանք բարձրացնել մեր հետաքրքիր վիրտուալ հարցազրույցներով, խորհուրդներով և մոտիվացնող խորհուրդներով։ Բարև ձեզ, Լիլիթ։ Բարև ձեզ, դուք եք այստեղ։ Բարի օր, սիրելի հեռուստադիտող, ինչպես Լիլիթը նշեց, առաջին եթերում օրվա հերթապահ հատուկ նախագիծն է, այսօր հերթապահությունը ստանձնել ենք մենք Լիլիթ Մուրադյանը և ես Վահան Խանամիրյանս ու մեծ ուրախությամբ սկսում ենք այսօրվա ծրագիրը, ունենք հետաքրքիր թեմաներ, որոնց պետք է դուք նաև մասնակցեք, բնականաբար կան վիդեո հոլովակներ և մարտահրավերներ, բնականաբար պետք է ուշադիր լինել, մասնակցել այդ ամենին և թեմաները ըստ հերթականության մենք կարող ենք արդեն սկսել։ Բայց այդ ամենի մասին մենք խոսենք մի փոքր ավելի ուշ, այսօր ուզում ենք օրը սկսել հետաքրքիր մի խորհրդով և մի փաստով, թե որքան կարևոր է առավոտյան վաղ արթնանալը։ Եվ վաղ խոսքը գնում է ոչ թե ժամը 9-ին կամ 10-ին, այլ ոչ, առավոտյան ժամը 7-ից, 6-ից 7-ը ընկած, այո, ժամանակահատվածը, լավագույն ժամանակահատվածն է առավոտյան արթնանալու համար։ Իսկապես, որ բոլոր այն մարդիկ, ովքեր այդպես էլ վարվում են, բնականաբար գիտեն, թե ինչի մասին է խոսքը, 6-ից 7-ը հիանալի ժամանակահատված է օրը սկսելու համար, դուք առնվազն կա 6 պատճառ, թե ինչի է պետք առավոտյան վաղ արթնանալ, դուք կլինեք ավելի առույգ, կունենաք ավելի շատ էներգիա, լավ տրամադրություն կունենաք, կլինեք ավելի հաջողակ, նպատակասլաց, ու բնականաբար ավելի վաղ արթնանալը նպաստում է մտավոր ունակությունների բարելավմանը ու նաև մարսողության բարելավմանը, բժիշկներն են ասում ամեն դեպքում։ Այո, եւ պետք է փաստենք, որ մարդը այդպես էլ չի իմանա, թե ինչով է լավ առավոտյան վաղ արթնանալը, եթե չփորձի փոխել իր օրակարգը եւ սկսի արթնանալ ավելի վաղ առավոտից, դե ինչ ուրեմն։ Լիցքավորվում ենք, համոզվում ենք և անցնում ենք մեր օրվա ծրագրին և ունենալու ենք հետաքրքիր զրույցներ։ Եվ պետք է ասեմ, որ գաղտնիք չէ, որ արդի տեխնոլոգիաները մարդկության լայն շերտերին հասանելի դարձրեցին, այն ինչը մի քանի տասնամյակներ շարունակ, պետք է ասել, որ միայն հարուստների և հայտնի մարդկանց մենաշնորներ, օրինակ խոսքս վերաբերում է ռետուշ կոչվածին, որը այսօր պետք է ասենք, որ արդեն դարձել է շատ հասանելի։ Այո, սա անհասանելի էր նախկինում, որովհետև շատ ժամանակ էր պահանջում, մասնագիտական լուրջ հմտություններ էր պահանջում, խոսքը գնում է լուսանկարների մշակման ռետուշի մասին, բայց այսօր, եթե դու ունես սմարթֆոն, ունես ազատ ժամանակ, պատկերացում, թե ինչ ես ուզում ստանալ քո լուսանկարից կամ ինչպես ես ուզում քեզ ձևափոխել, կարող ես դա անել վարկյանների ընթացքում, ամեն ինչ շատ պարզ է, հեշտ և չգիտեմ որքանով է դա հիմնավորված, բայց այնուամենայնիվ կարելի է դա առաջացնել։ Ները փաստում են, որ այն մարդիկ, ովքեր շատ են ձևափոխում իրենց արտաքին տեսքը, ունեն որոշակի խնդիրներ։ Խնդիրներ սեփական եսը ընդունելու մարդ պետք է իրեն ընդունի այնպիսին, ինչպիսին որ կա, եւ սա խոսում է ոչ թե այն բանի մասին, որ մարդիկ իրենց ձևափոխում են, որովհետեւ իրենց դուր չի գալ իրենց արտաքինը, այլ խնդիրը շատ ավելի խորքային է, այդ մարդիկ այն մարդիկ են, ովքեր վստահ են, որ ունեն խնդիրներ հասարակության հետ շփվելու, մարդկանց դուր գալու եւ սեփական ինքնագնահատականի բարձրացման հետ նաեւ խնդիրներ կան։ Այս սովորույթը շատ տարածված է մանավանդ ակներև արտաքնի խնդիրներ ունեցող մարդկանց շրջանում, ինչպես նաև հակառակը իրենց կատարյալ համարող մարդկանց շրջանում, որովհետև իրենք ամենից շատ են մշակում իրենց լուսանկարները։ Ես ճիշտն ասած չեմ կարող հասկանալ, թե ինչն է նպատակը կամ ինչն է պատճառը այդքան լուսանկարը տեղադրելուց առաջ այդքան մշակել մաշկը, արտաքինը, ծնոտը, քիթը, չգիտեմ, անդադ փոխել։ Ես մի երկես կարող եմ ցույց տալ, թե ինչպես։ Միևնույն է, դրսում երբ իրեն տեսնեն, հասկանալ են, որ այդ ինքը չի։ Իրականում ծիծաղում ես, բայց այդպեսի փաստեր եղել են, երբ մարդը այնքան է մշակել իր նկարը մինչև անճանաչելիության, որ դրսում այն մարդը, ով որ իրեն ճանաչում է, օրինակ Instagram-ից կամ Facebook-ից հանդիպել է, եւ բնականաբար առաջին բանը, որ մտածել է, աստված իմ, միանգամայն ուրիշ մարդ է, երբ կենթանի շփում է սուն։ Իսկ պատահել է, երբևէ, որ Instagram կամ սոցցանցերում ճանաչեն մեկին, իմանան դեմքով, անուն ազգանունը ճանաչեն, բայց դրսում տեսնեն, չբարևեն, որովհետև չեն ճանաչում։ Միգուցե եւ եղել է, եւ ես վստահ եմ, ինձ պատահել է, ես չեմ ճանաչել մեկին, չեմ ասի։ Ես վստահ եմ, որ մեր գործընկեր վիդեոբլոգեր Վեգան այս հարցին ավելի մանրամասն բացատրություն կտա եւ նաեւ կօգնի խորհուրդներով բոլոր այն աղջիկներին, ովքեր ուզում են մշակել, բայց այստեղ էլ գոյություն ունի չափի զգացողություն եւ պետք է մշակել այնպես, որ ոչ թե դարձնել սեփական եսը անճանաչելի, այլ պարզապես շտկել մի փոքրիկ
հաղորդություններ։ Մինչև վեգային անդրադառնալը ես այս պահին առաջարկում եմ հնչեցնենք մեր այսօրվա հարցը։ Իսկ օրվա հարցը հետևյալն է։ Դուք կարող եք մտնել առաջին ալիքի Facebook-յան եւ Instagram-յան էջերը, սթորիների բաժնում գտնել մեր օրվա հարցը, որը հետևյալն է։ Արդյոք դուք ձեր լուսանկարը մինչև տեղադրելը մշակում եք։ Այո թե ոչ։ Դուք տալիս եք ձեր ձայնը, այո կամ ոչ, եւ երեկոյան մեր վերջին միացման ժամանակ մենք բնականաբար այս հարցին ավելի լայն կանդրադառնանք եւ կհասկանանք, թե մարդկանց որ մասն է մշակում։ Բայց եթե իմ խնդրանքը այն է, որ լինեք անկեղծ ինքներդ ձեզ հետ, այլ ոչ ասեք, ոչ, ես միևնույն է գեղեցիկ եմ, երբեք չեմ մշակում, բայց ես մշակում եմ իմ լուսանկարները, մինչև տեղադրելը եւ վստահ ասում եմ։ Այդ մասին կխոսենք ավելի։ Այդ մասին կխոսենք տանը։ Լավ, այս պահին ինչ վերաբերում է մեր այսօրվա առաջին հանդիպման, ապա ասեմ, որ մեր գործընկեր վիդեո բլոգեր Վեգան, երբ միանա, մի հետաքրքիր մաստեր կլաս կանցկացնի ռետուշի եւ լուսանկարները մշակելու վերաբերյալ, կպատմի այն բոլոր ծրագրերի մասին, որոնք հիմա ամենից շատ են օգտագործվում ու ամենահեշտ են դարձնում այս ժամանակին բավականին բարդ թվացող գործընթացը։ Իսկ ինչ այդ դիտենք Հոլովակ, որտեղից պարզ կդառնա, թե կորոնավիրուսին վերաբերող տեղեկատվությունը։ Հոլովակը հետո կդիտենք։ Այս պահին առաջարկում եմ Վեգային չսպասեցնենք եւ միանանք իրեն։ Ողջույն Վեգա, լսում ես մեզ։ Լսում եմ ձեզ, բարի լույս։ Բարի լույս, լսում եք այն ամենը, ինչ մենք ասացինք եւ քննարկեցինք լուսանկարները մշակելու մասին, ի՞նչ կարծիք ունես։ Ես կողմ եմ, որ լուսանկարները մշակվեն, սակայն մշակվեն հենց լուսանկարները, ոչ թե մշակվի եւ փոփոխվի մարդու դեմքը, կառուցվածքը եւ անջանաչելի դառնա։ Իհարկե, եթե այդ օր օրինակ ձեր մաշկի համար անհաջող օր է եղել եւ մի փոքրիկ ինչ-որ բան չասում է լուսանկարը, դա ուրիշ, սակայն երբ իմ կարծիքով դա դառնում է արդեն կախվածություն եւ ինչպես դուք նշեցիք, անջանաչելի են դառնում մարդիկ, դա արդեն խնդիր է, բայց ամեն դեպքում այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են մշակել լուսանկարները, իհարկե։ Այո, իսկապես, երբ խոսքը գնում է ֆոնի մասին, լուսավորության, միտեղ լույսը մի քիչ շատ է ստացվել, միտեղ մի քիչ քիչ, կարելի է բացել, փակել, մի քիչ ընդհանուր պատկերը համասերտ դարձնել, միասեր ներողություն, ես ինչ ասեցի։ Եվ այդ ամենի պարագայում կարելի է իհարկե մշակել լուսանկարները, բայց երբ որ մարդը սկսում է ծնոտի ձևը փոխել, հետո ճակատը, հետո մի քննադատիր, որովհետև այո, ես առաջարկում եմ անդրադառնանք հենց կոնկրետ հավելվածներին եւ առաջինը վեգայինս, հետաքրքիր այն հավելվածները, որոնք փոխում են դեմքը եւ նաեւ մարմինն ու կառուցվածքը։ Այն հավելվածները, որոնք հենց դեմքն են փոխում, ամենահայտնին դա face tune-ն է, որը որ դերևս հենց դրա համար է սկզբան է նախատեսված եղել, սակայն հիմա շատ տարածված է նաև pixart-ը, այն հնարավորություն է տալիս փոխելու ամեն ինչ՝ ձեռքիթը, աչքերը, շուրթերը, կառուցվածքը, հասակը, բնականաբար մազի գույնը, մաշկի գույնը, այո, մաշկի գույնը կարգավորել, չգիտեմ, ցանկացած բան, որ ցանկանում եք եւ փոփոխել։ Այև իդեպ կա հետաքրքիր վիճակագրություն Pixart-ից, Pixart-ում հենց, որ այս այդվում եւ առհասարակ նման էֆերում ամենաշատը մշակվում է քիթը, այսինքն մարդիկ ամենից հաճախ փոքրացնում կամ ձևափոխում են իրենց քիթը։ Երևի դա աշխարհագրական իմաստ ունի, հա, խոսքը գնում է Հայաստանի օկտատերերի մասին։ Ոչ, ամբողջ աշխարհում, հաստորեն դա միայն հայկական, այսպես ասած, մոլուց բարթույթ, դա մեր բարթույթը չէ միայն, վահե, դա համամարտկային բարթույթ է, քիթը փոքրեցնելը։ Ես ճիշտ ասած խնդիրներ չունեմ։ Իսկ որոնք են այն հավելվածները, Վեգա, որոնք ոչ թե դեֆորմացնում են մարթու արտաքին, այլ գեղեցկացնում։ Եվ երբ դեֆորմացնում են, դա հավելվածի խնդիրն է, թե միգուցե այն մարթու, որ չի կարողանում ճիշտ մշակել իր լուսանկարը։ Իրականում սովորաբար դա մարթու խնդիր է, քանի որ հավելվածները հիմա գրեթե կատարելության են հասցված, երբեմն երբ օրինակ փորձում են իրենց ավելին իհարեցնել, տեսնում ենք, որ օրինակ պատը զոլավոր է, այդ զոլերն էլ զոլերը, այո, ծուր են գնացել։ Ծուր են գնացել, պետք է նման բաների ուշադիր լինել, բայց կան այլ ֆունկցիաներ, հրաշալի էֆեր, որոնք ձեր լուսանկարն են գեղեցկացնում եւ ոչ թե հենց արտաքինը։ Օրինակ խորհուրդ եմ տալիս բոլորին, կամ եթե որը կոչվում է Remini, գիտենք, որ դա հաճը, երբ լուսանկարը շատ վատ որակի է, միգուցե 60 տարբերակով է ուղարկած, այս հավելվածը պարզապես հրաշքներ է գործում, նա կարողանում է ձեր բաց որակի լուսանկարը վերածել լավ որակի։ Իսկապես, իսկապես տարբերություն ունի։ Իսկ վճարովի է Վեգա այս հավելվածը, թե անվճար, որովհետև լինում են հավելվածներ, որ ներբեռնում ես, գրված է առաջին 7 օրը անվճար, իսկ այնուհետև արդեն
Այս հավելվածը ուրեմն երկու տարբերակով է աշխատում, առաջին 5 լուսանկարը անվճար է, հետո պետք է վճարել, սակայն եթե համբերատար մարդ է, կարող եք չվճարել, դրա փոխարեն նայել մի հորովակ։ Այսինքն գովազդը դիտել։ Այո, դիտել 25 վայրկյան դիմանալ, մի գովազդ դիտել, հետո անվճար մշակել ձեր։ Վեգա, նորից կասես այդ հավելվածի անունը, կարծում եմ։ Ռեմի, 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 գրվում է հենց այնպես, ինչպես լսվում է։ Հեշտություն գտնեք, կարմիր փոքրիկ ունի նշան, եւ App Store-ում եւ Google Play-ում հենց առաջինն է վերում։ Եվ մյուս փոփոխությունները, որ խորհուրդ եմ տալիս, ես ինքս էլ անել լուսանկարներում, ես ինքս էլ հաճախ մշակում եմ այդպես, դա լույսերը, գույները փոփոխելն է, ավելորդ առարկաները հեռացնելը։ Նման մշակման համար, օրինակ լուսային մշակման համար Adobe Lightroom-ն է լավագույն տարածքը։ Բայց ça վճարովի է, ես գիտեմ։ Այո, եւ Lightroom-ով նաեւ շատ պրոֆեսիոնալ լուսանկարիչներ են աշխատում։ Իմ ամենասիրելի հավելվածներից մեկը նաեւ VS Code-ն է։ VS Code-ն ունի մի շատ հետաքրքիր ֆիլտրեր, որոնք նույնիսկ եթե չեք ուզում ձեռքով ինքնուրույն մշակել, կարող եք ուղղակի ամենագեղեցիկ ֆիլտրը դնել, որը եւ գույները կկարգավորի եւ այլ ուղումներ կա։ Իսկ կարելի է եւս մեկ շատ լավ հավելվածել, ես խորհուրդամ բոլորովին անվճար ու քո նշած բոլոր հավելվածների ֆունկցիաները ունի իր մեջ։ Snapseed կոչվում է, Snapseed։ Այո, համաձայն եմ, Snapseed-ը նույնպես լավ հավելված է, ես էլ օգտվում եմ եւ շատ մանրամասն է ցույց տալիս։ Եթե օրինակ VS-ն ոչ այնքան պրոֆեսիոնալ բարձրապես հեշտացված է, Snapseed-ում հնարավոր է շատ մանրամասն դետալ առ դետալ լույսերը կարգավորել, ենթադրենք ուզում եք ոչ թե ամբողջ լուսանկարի լույսերը բացացնել, այլ միայն ենթադրենք ձեր դեմքի հատվածում, Snapseed-ը տալիս է։ Այո, իսկապես շատ լավ հնարավորություն։ Եվ վերջին հարցը, Վեգա, խնդրում եմ, եթե կկարողանասա կարճ պատասխանել։ Ես ինքս բնականաբար, չէ՞, տրամաբանական եմ, շատ եմ մշակում լուսանկարները, բայց նկատում եմ, որ մշակելու ընթացքում որակը ընկնում է նկարի։ Այսինքն, երբ զում ենք անում, տեսնում ենք, որ արդեն դեմքը հարթ չէ, պատկերը այսպես խեղաթյուրված է, բայց միգուցե այո, ընդհանուր որ նայում ես այդ ֆիլտրերի կամ լույսը ավելի լավը դարձնելու արդյունքում նկարը որպես այդպեսին ավելի լավն է դարձել։ Իրականում այո, դա հավելվածների խնդիրն է, հավելվածներ կան, որոնք ժամանակի ընթացքում դահուկում են, օրինակ Kickstarter-ում նկատում եմ, որ այս խնդիրը քիչ-քիչ վերանում է, եթե նախկինում շատ նկատում էի, որ որակը փչանում է, հիմա դեպի ավելի լավն է գնում։ Նույնը VS Code-ն հնարավորինս ավելի լավն է պահում որակը։ Շնորհակալություն։ Եվ ի վերջո կարող ենք մշակելուց հետո փորձել Ռեմին ինտերգին։ Շնորհակալություն, Վեգա, հետաքրքիր տեղեկատվության համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մշակեք ձեր նկարը, բայց իմացեք բնականաբար չափը եւ վերադառնանք այն հոլովակին, որը վայնից ցույց տվեց, որ մենք քիչ ավելի շուտ նայենք։ Այս համավարակի ընթացքում ո՞ր աղբյուրներից կարելի է օգտվել հավաստի տեղեկություններ ստանալու համար։ Համացանցում տեղեկատվության մեծ հոսքերի մեջ հաճախ չեք նկատում, որ դրանց մի մասը չի համապատասխանում իրականությանը։ Պարունակում է կեղծ տեղեկատվություն։ Կորոնավիրուսի եւ արտակարգ դրության մասին օբյեկտիվ եւ փաստերի վրա հիմնված տեղեկատվություն ստանալու համար օգտվեք հետեւյալ կայքերից։ Հայաստանի Հանրապետության կառավարություն gov.am, Պարետատուն covid19.gov.am, Առողջապահության նախարարություն moh.am, ncdc.am, Հայկական միասնական տեղեկատվական հարթակ Facebook-յան էջ։ Զանգվածային լրատվական միջոցներում ու սոցցանցերում կասկածելի նորությունների հանդիպելիս միշտ ստուգեք դրանց սկզբնաղբյուրը համեմատեք պաշտոնական հրապարակումների հետ։ Ոլորտային տեղեկատվություն ստանալու համար կարող եք հետևել նաև պատասխանատու գերատեսչությունների հաղորդագրություններին։ Պարետատան հետ կապը պահպանեք էլեկտրոնային փոստի միջոցով info@dpm.gov.am և նշված հեռախոսահամարներով։ Եվ այս պահի դրությամբ հայտնենք համավարակի նոր տեղեկություններ։ Այս պահի դրությամբ Հայաստանում ունենք 59 նոր դեպք, գրանցված վարակվածության նոր դեպք, ցավոք 1 մահացության դեպք եւ 18 նոր լավացած պացիենտ կա, ինչը կարծում եմ այս պայմաններությամբ ամենալավ նորությունը։ Մնում է միայն աղոթել, որ բոլոր վարակվածները շուտ առողջանան եւ այս համավարակը բնականաբար վերջանա, մարդիկ կարողանան անցնել իրենց բնականոն կյանքին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այստեղ աշխատում ենք ձեզ համար, ձեր օրը ավելի հետաքրքիր դարձնելու համար եւ խնդրում ենք, որ դուք շարունակեք մնալ տանը եւ միայն խիստ անհրաժեշտության դեպքում տանից դուրս գալ եւ չմոռանալ լրացնել ձեվաթերթիկը, որը
պահանջում է Պարետը։ Մենք արդեն կհանդիպենք ժամը 6:30-ին։ Ձեզ հրաժեշտ չենք տալիս 12:30-ին։ Ձեզ հրաժեշտ չենք տալիս, մինչ նոր հանդիպում։